Obviamente nas drogas da cambagem, botar em casa, botar em casa, botar em casa, Բայց այս բանին դուք եք իրականացնում ժողովրդական ասա ինչ է եւ իչքանով է իրավաճապ։ Եվ ով է որոշում կարող։ Ահա դիտ, որ ես քննեցնում եմ ժողովրդական բաժնի, խնդրում եմ ժողովրդական բաժնից դուք հաճարակ ձեռք չտուն։ Բայց այս բանին իրականացնողը դուք եք, ուզում հասկանալ ինչ որոշում է դա իրականացնում։ Դա նորինը տեղի ասա։ Կարակ։ Եթե մենք հասնենք, ես չեմ կարող ասել։